շատ ողջունելի է, որ մեր երիտասարդ ղեկավարներն են հավաքվում։ Եվ շատ ողջունելի է, որ նրանք փոխադարձ կապեր են ստեղծում, եւ այդ փոխադարձ կապերի միջոցով հնարավորություն են տալիս Հայաստանի տնտեսությանը զարգացնել, միջազգային առումներով արտահանումը խթանել, եւ ինչպես նաեւ շատ կարեւոր է, որ մեր արտերկրի հայ գործարարները կարողանան շփվել նաեւ իրենց հետ։ Այս տեսակետից այս ֆորումը չափազանց կարևոր է այդ շփումների ստեղծման, այդ գործարար կապերի հիմնման առումով, եւ կառավարությունը բնականաբար ողջունում է նման քայլը, եւ ամեն ինչ աջակցել է, որպեսզի նրանք կարողանան փոխադարձ աջակցությամբ ավելի լայն եւ ավելի արդյունավետ գործունեություն ցուցաբերել։ Կարող եք ասել, որ նման ֆորումի բացի պատասխան կա։ Գիտեք, մենք ունենք տարբեր հարթակներ, եւ այդ տարբեր հարթակներում մշտապես գործարարները շփվել են իրար հետ, եւ երիտասարդական խմբերի եւ երիտասարդ բիզնեսմենները եւս շփվել են։ Հիմա կարևորը այն է, որ հարթակը առանձնանում է, բայց դա չի նշանակում, որ մենք մնացած հարթակներում երիտասարդները շփվելու հնարավորություն երբեք չունեին։ Հիմա դա վերևացել է, եւ առանձին այնքան մարդիկ են համակցել, որ կարող են մնալ առանձին ֆորմալ, դա բնականաբար ողջունել է։ Եթե մենք վերջին երկու տարիների դինամիկան ավելացնում ապարով հիդրո ոլորտում եղած արդյունքներին պատճառով մեծացել է ամերիկայի միասալի դրե տրավիցիոն մեծ է Ֆրանսիան, այս տեսակետից հիմնական որպես կարելի է դիտել դրա, մենք հուսով ենք, որ նման դինամիկան շարունակվում է, և իհարկե գիտենք հիմա, որ ներդրումների տեսակետից լավագույն ժամանակները չեն, թե տարածաշրջան այն առումով տնտեսական, թե աշխարհակահաղթական զարգացումների պայմանը, բայց հուսով ենք, որ մի քանի գործողություններ իրականացնելու են, նաև խթանելու են այդ գործողությունը, մասնավորապես մենք հարակոնֆերանսների ֆորումներ ենք նախատեսում, թե ներդրման ֆորում, որը տեղի թե սեպտեմբերին նախատեսում ենք ֆորում վարչապետի Հովհաննես ներքով, և դրանից բացի կան բազմաթիվ այլ միջոցառումներ, և որոնց մասնակցում ենք։ Իսկ հիմա ուրախալի եմ նշել, որ բազմաթիվ ներդրումներ են ներգրավում գյուղատնտեսություն, որովհետև գյուղատնտեսական ոլորտի արտադրանքի պահանջը կա, հիմնական ոչ միայն վերաբերում է Ռուսաստանի դաշտության, այլ միջին արևելքին։ Ես չեմ կարծում, որ Հայաստանից արտահոսքը չափազանց շատ է, միամշտապես համադրելի են հաստատելի, և ասենք երբեք այն ծավալներն ու չափը չի ունեցել, ինչ ասենք Ռուսաստանի դաշնության կամուրջները։ Ինչ վերաբերում է Հայաստանի շուկայում ներդրումներին, ապա պետք է հասկանալ, որ նաև Հայաստանի շուկայի փորձությունը ինչպեսին է, և Հայաստանի շուկայում ներդրումը շատերը դիտարկում են ևս եվրոպական տնտեսական միություն։ Հիմա Հայաստանի հանրապետ շուկայում առաջացել որոշ մարդկանց կողմից ընկերությունների կողմից դեպի իրան շուկայի տեսակետից, մենք հնարավորինս աշխատում ենք, այսպես ասած, տարածականորեն մեծացնել Հայաստանի դեպի այլ շուկաներ ելքերը, որպեսզի հնարավորություն տանք այդ կապիտալին Հայաստանում գործելու։ Պարոն Գաբրելյան, միջազգային մասին հարցը ինչ է, գիտենք, որ ռուսական ամենամեծ չարիքն է հենց միջազգային համար, նա կառավարության աշխատանքը հակակորոպցիան ծրագրերը երբ ամիս առաջապետի հայտարարություն ծանրել է հասարակությունը արդյունք է ուզում, ԵՄՆ-ը, որ ֆինանսավորումը հայտարարում հակակորոպցիան բազմաթիվ ծրագրեր, անընդհատ ասում են, որ մենք դուք արդյունքական Եթե գործընթացը կգնում, և ամենահետաքրքիր բանը, երբ որ խոսում են
կոռուպցիայի դեմ պայքարի մասին, կա երկու կողմ, մեկը կա մարդիկ անմիջապես ուզում են որոշակի պաշտոնյաների դեսնել փողոցում, և կա համակարգային մոտեցումներ, որոնք վերածվում են կոռուպցիոն հնարավորությունները. Կառավարությունը հիմնականում բնականաբար միտված է երկրորդին, քանի որ դա համակարգային սիստեմի փոխումներ են տրվում, և այս առումով աշխատանքներ տարվում են, և առաջընթաց որոշակի օրենքա, ուղղակի կոռուպցիոն ռազմաժողովը ինքը դրա մասին ավելի պարբերաբար և մանրամասն տեղեկացնում է, կխնդրեի այդ հարցը լուծել։ Ես ձեր խոսքից ճիշտ հասկացա, որ Հայաստանի կառավարությունը չի ցանկանում բացված պաշտոնյաների Հայաստանի կառավարությունը ցանկանում է, բայց Հայաստանի կառավարությունը չի ցանկանում ֆետիշացնել այդ կողմը։ Եվ եթե փաստեր լինում են, ապա բնականաբար կոռուպացիոն պաշտոնները պետք է ներկան կառավարությունը աշխատում են կարտեզ ասել։ Ես կարծում եմ, որ դուք ավելի լավ դա կարող եք անել։